Սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, գործարար ալիքն եք դուք լսում FM 106 եւ 5 հաճախականությամբ կամ մեզ դիտում եք լրատվական ռադիոյի գործարար ալիքի թվային հարթակներից որևէ մեկում։ 5 շաբթի է, ինչպես գիտեք, գործարար ալիքում 5 շաբթիները տեխնոլոգիական են։ Սա էլ Tech Hire հաղորդաշարն է, Սարգիս Կարապետյանի հեղինակային հաղորդումն է։ Ողջույն Սարգիս, բարի ես եկել։ Տաղավար մեկ անգամ եւս։ Ողջույն Դավիթ ջան, միշտ հաճույքով եմ գալիս։ Ինչից ենք այսօր խոսելու։ Այսօր խոսելու ենք ինովացիաների եւ տեխնոլոգիաների ներդրումների մասին ու փորձելու ենք հասկանալ ինչքանով է դա կարևոր, absolute դա կարևոր է, ուղղակի փորձելու ենք բացել, փորձենք հասկանալ հայկական տնտեսության մեջ այդ ոնց է աշխատելու։ Այո։ Ներդրումների ինովացիաների մեջ։ Այո, ու ցանկացած տիպի ներդրումների, հետո ավելի կոնկրետ կխոսանք վենչուրային ներդրումների մասին։ Մեր ժողովուրդը հակված է ներդրումներ ասելով, այսինքն մի քանի տեսակի մարդիկ կան, չէ՞, եթե գանք մարդկանց։ Հետո դու ընկերությունների մասին էլ կխոսենք։ Ինչ-որ մարդիկ սիրում են ոսկի առնեն, ինչ-որ մարդիկ սիրում են անշարժ գույք առնեն կամ հող առնեն, չէ՞, ներդրում ասելով մարդիկ այդ նկատի ունեն։ Կամ ինչ-որ մարդիկ ներդրում են անում բիզնեսի մեջ։ Հիմա սա երևի երրորդ տարբերակն է, մարդիկ, որոնք բիզնեսի մեջ են ներդրումներ անելու։ Ես միջև անցնելը տենց արդեն դետալային, ես իհարկե հաղորդման վերջում կբացեմ կամ երկրորդ հաղորդման մեջ կբացեմ այդ ոսկու մեջ, շանշարժ գույքի մեջ ներդրումները համեմատած վենչուրային ինովացիոն տեխնոլոգիական ներդրումների անհամեմատա եւ ռիսկերը եւ վերադարձը անհամեմատ են։ Ավելի շատ կուզեի հələ խոսենք ընդհանրապես, հա, պետական ներդրումների որպես ազգ, որպես պետություն ինովացիաները եւ տեխնոլոգիաները առաջնահերթություններ դարձնելու ու ինովացիաների մեջ ներդրումներ անելու։ Պետությունը ունի իր գործիքները ներդրումներ անելու։ Դա հարկային քաղաքականությունն է, սուբսիդիաներն են, գրանտային ծրագրերն են, ռազմավարական զարգացման ծրագրերն են, բայց ուղղված դեպի տեխնոլոգիաների, բարձր տեխնոլոգիաների եւ ինովացիաների զարգացմանը։ Տեսեք, թյուր կարծիք կա, որ ինովացիաների մեջ ներդրում անում են հարուստ պետությունները կամ հարուստները։ Այդ շատ սխալ կարծիք է։ Իհարկե ես հասկանում եմ դրա պատճառը, ինչի է զարգացող երկրներում նման կարծիք, որովհետև ինովացիաների մասին մենք լսում ենք ու մեր մոտ գալիս է ավելի զարգացած երկրներից, միջազգային կառույցներից, չգիտեմ, Եվրոմիություն, Ամերիկա եւ այլն գալիս են ինովացիաների մեջ ներդրումներ են անում, ինովացիոն քաղաքականություն են փորձում առաջ տանել ու մենք անդադ որ տենց օտարներից ենք լսում դրա մասին ու մեծ ներդրումների մասին ենք լսում այդ երկրներում կամ այդ երկրների կողմից զարգացող երկրներում մեր մոտ տենց տպավորությունն է որ դե ինովացիայի տեխնոլոգիայի մեջ դնելը թանկ է ու դրա մեջ պետքա դնեն միայն հարուստները։ Մինչդեռ եթե պատմականորեն հետ գնանք ուղիղ հակառակն է, ճիշտ հակառակն է, այսինքն ոչ թե դու հարստանում ես հզորանում ես նոր ես ինվեստիցիաներ անում ինովացիայի մեջ, այլ դու սկսում ես ներդրումներ անել ինովացիայի մեջ, արդյունքում հարստանում ես ու ոնց որ ավելի բարեկեցիկ է դառնում երկիրը։ Բոլորը տես ինչ երկիր նայենք, հա, Իսրայել, Ամերիկա, Էստոնիա, եվրոպական զարգացած երկրներ, Ճապոնիա, Չինաստան, բոլորը եղել են չզարգացած երկիր, սկսել են ներդրումներ անել ինովացիայի եւ տեխնոլոգիաների մեջ, ամեն ժամանակահատվածում այդ պահի տեխնոլոգիաների մեջ եւ առավելություն են ստացել եւ էկոնոմիկ առավելություններ եւ ռազմական եւ բոլոր տեսանկյուններից տեխնոլոգիայով ստացել են աշխարհաքաղաքական առավելություն եւ արտաքին ներդրումներ եւ այդպես տնտեսությունը զարգացել է։ Դրա համար պետք է այսի մի հատ այդ միֆը ջարդենք մեր հասարակության մեջ, որ ինովացիայի մեջ ներդրում անելը դա հարուստների գործը չի, հակառակը զարգացող երկրները, չեմ ուզում ասեմ աղքատ, զարգացող երկրները շատ ավելի շատ պետք է ներդրում անեն ինովացիաների մեջ, որպեսզի դառնան զարգացած երկիր եւ բարեկեցիկ երկիր։
ու ոնց որ ինովացիան զարգացնում է բարեկեցություն ոչ միայն տնտեսական տեսանկյունից այլ ինչի մասին որ խոսենք, հա, էֆեկտիվ գյուղատնտեսություն, անցած հաղորդմանը դրան վրա անդրադարձել ենք, որակյալ բժշկություն, հեռավար բժշկություն, պետական թվային կառավարում, թվային բանկինգ, ֆինանսական գործիքներ, հեռախոս կապի միջոցներ, բոլորը տեխնոլոգիաներ են, ու այդ բոլորը զարգացել են, մեր մոտ եկել են ինչ-որ կետից, բայց դրանք զարգացել են նրա շնորհիվ, որ նախկինում ինչ-որ երկրներում ինչ-որ ինովատորներ, նորարարներ, դրանց հավատացող ներդրողներ, պետություններ, անհատներ հավատացել են, մեծ փողեր են դրել այդ ամեն ինչի մեջ, նոր ինքը զարգացել է ու դարել է բոլորի համար բարեկեցության գործիք։ Հենց որ ինովացիան միայն հարուստների համար չի, հատկապես առավել եւս հակառակը ավելի քան զարգացողների համար է եւ ինովացիան դա ուղղակի ներդրում չի, ինովացիայի մեջ ներդրումը դա երկրի բարեկեցության մեջ ներդրում է կամ անհատի բարեկեցության մեջ ներդրում է։ Այդ պարտադիր պայման է, եթե դու ուզում ես բարեկեցիկ ապրես, կլինի դա անհատ, ընկերություն, թե պետություն, դու պարտավոր ես ներդրումներ անել ինովացիայի մեջ։ Իսկ եթե ուզում եք ապագան գուշակեք, եթե պետական կառավարիչ ես, եթե ընկերության կառավարիչ ես, եթե անհատ ես, դու քեզ պետք է ամեն օր հարցնես. Ես ինովացիաների մեջ ներդրում արել եմ, իմ ներդրումների մեջ ինովացիան ինչքան է, քանի տոկոս է, իմ ժամանակի, էներգիայի, ռեսուրսի, փողի ներդրումը, որ անում եմ, ինչքան մասն է ինովացիայի մեջ։ Եթե չկա ինովացիա, ես ձեզ վստահեցնում եմ, որ դուք բարեկեցիկ չեք ապրելու։ Այո, դա ներդրումը ապագան խոստումնալից չի։ Էսի ոչ թե անեցքա, որ դուք լավ չեք ապրելու, այլ կանխատեսում է, որ եթե ինովացիայի մեջ չեք դնում, մեծ հավանականությամբ ձեր ապագան բարեկեցիկ չի։ Իմ տպավորությամբ, եթե Հայաստանին գանք, հա, հայկական իրականության մեջ, բոլորին թվում է, որ բարձր տեխնոլոգիական սեգմենտը ինքնին արդեն հարուստ է, եւ ինքն իր մեջ պետք է ներդրումներ անի։ Այսինքն տեխնոլոգիական դաշտից դուրս մարդիկ չեն հասկանում, որ դրա կարիքը ինովացիան ունի ու իրանք կարան դրանից նաեւ օգտվեն ֆինանսապես նկատի ունեն։ Տեսեք, իրականում այստեղ մի քանի խմբի են բաժանվում, էլի։ Մարդիկ շատ հաճախ մանավանդ երբ որ արդեն որոշակի բարեկեցություն ունենում են, ներդրումները միայն չեն անում ավելի շատ հարստանալու համար։ Ներդրումները անում են բանի համար, հա, իրենց հետևից ինչ-որ բան թողելու համար, legacy են ասում անգլերենով, հա, որ իրենց անունը հիշվի, մասնակիցը լինեն մարդկության զարգացմանը եւ այլն եւ այլն, ու այս առումով ինձ թվում է ինֆորմացիայի պակաս կա մեր հասարակության մեջ, որ մարդիկ, չգիտեմ, տարբեր կուլտուրաներում տարբեր է, չէ, արաբական երկրներում տենց ինչ որ նավթահորերի մեջ աշխարհի ամենամեծ շենքը սարքենք։ Այդ ամենամեծ շենքը սարքելը ֆինանսական բան չի, ավելի շատ անուն թողելու, ավելի շատ հարստացած բան է։ Հայաստանի դեպքում ինձ թվում է, ոնց որ մենք պետքա գնանք այն բանով, որ ավելի ոչ թե ինձ թվում է, վստահ եմ, որ պետքա գնանք այն մտքով, որ ինովացիայի մեջ ներդնելը դա մասնակցելն է երկրի զարգացմանը, դա բարձր վարձատրվող աշխատատեղեր ստեղծելն է, դա ավելի արտահանմանը ուղղված էկոնոմիկա սարքելն է, ինչը շատ կարևոր է, դա Հայաստանի տեսանելիությունը աշխարհում մեծացնելն է, աշխարհաքաղաքական դերը բարձրացնելն է Հայաստանի, նույնիսկ այն փոքր $5,000 ներդրումը ինովացիայի մեջ, դա այդ զգացողությամբ պետք է անել այդ ներդրումը, որովհետև դա այդպես է։ Հենց որ հատկապես այն մարդիկ, ովքեր որ ոնց որ ներդրում են ուզում անեն իրանց անունը թողելու համար, տեսեք, ոնց որ կա, ասենք, չգիտեմ, Tim Draper-ների ընտանիք, ովքեր որ հայտնի են Սիլիկոնյան հովտում արդեն 4-րդ սերնդի ներդրումներով, ու ասենք Tim Draper-ը Tesla-ի, SpaceX-ի, Skype-ի, Hotmail-ի, ասենք ինչ անուններ է, չէ՞, այդ ասենք ինքը կողմանում ասի, ես այս ամեն ինչի առաջի հավատացողն եմ եղել։ Ու
այսօր Հայաստանում էլ եթե ինչ-որ մեկը Pixar-ի մեջ ներդրում արե, կամ Service Titan-ի, կամ հեսա հետևից եկածող ընկերությունների, հաջողակների, հա, ինքը կարա ասի ես աշխարհի մակարդակով ազդեցություն եմ ունեցել, թեկուզ փոքր, բայց իմ ազդեցությունը ունեցել է։ Թեկուզ փոքր, բայց աշխարհի մասշտաբով։ Ու նաև ոնց որ հետադարձ կապը ֆինանսական տեսանկյունից, հա, ինչա հետ գալիս այդ return on investment-ը։ Տեսեք, բոլոր տնտեսության ճյուղերը ինչի են ոնց որ բոլորը այս սրանով բանանում, հա, կը պատմականորեն եկել է 1800-ականների վերջերից, բայց ավելի հենց վենչուրային հիմնադրամներ եւ այլն, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո է սկսել այս ամեն ինչը։ Առաջի venture capital ֆոնդը հիմնադրվել է 1946 թվականին։ Էլի գիտության տեխնոլոգիական ֆոնդը։ Հա, ինքը կոչվում էր Digital Equipment Corporation, որը որ հիմնադրել էր բանի Harvard-ի պրոֆեսոր Դորիոտը։ Այսինքն Harvard-ի պրոֆեսորը հասկացել է, որ ոնց որ պետքա այս մոդելով գնալ ու որ առաջի վենչուրային հիմնադրամը հիմնել է ինքը։ Դրանից հետո արդեն 60-ականներին տենց մեծ թափա սկսել է տամ ինչը հավաքել, հա, вообще փոքրել է, էլի։ Ու ոնց որ top 10 երկրներում այստեղ առանձնացրել եմ թվեր, top 10 երկր, ավելի top 10 երկրներ չեն, երկրները, որ մենք սենց սիրում ենք, էլի, մեզ համեմատել, արծարծել, թե այն առումով, որ իրանք շատ վերև են, մենք չենք հասնի, թե այն, որ մեզ համադրելի են, բայց հələ նաև ոնց են զարգանում։ Նայել եմ Իսրայել, ԱՄՆ, Սինգապուր ու Էստոնիա ու առանձնացրել եմ տեխնոլոգիաների չափը, տոկոսը համախառն ներքին արդյունքի մեջ, GDP-ի մեջ եւ գյուղատնտեսության չափը համախառն ներքին արդյունքի մեջ։ Հայաստանում տեխնոլոգիաները 7-6% է, գյուղատնտեսությունը 8%, սրա մասին մենք խոսել ենք նախորդ հաղորդմանը։ Իսրայելում 18-ից 20% տեխնոլոգիաներն է, 2% գյուղատնտեսությունը, չնայած իրենց մոտ գյուղատնտեսությունը դա նույնպես տեխնոլոգիական բան է, ոլորտ է։ ԱՄՆ-ում 10% տեխնոլոգիաներն է, պատկերացրեք գիգանտ էկոնոմիկայի մեջ 10%, էլի ֆանտաստիկ։ իսկ գյուղատնտեսությունը 1%։ Ես տենց ապշել եմ, ես մտածում եմ գյուղատնտեսությունը լուրջ տոկոս պետք է լինի այնտեղ։ Սինգապուր 17% տեխնոլոգիա, 1% գյուղատնտեսություն։ Էստոնիա 12% տեխնոլոգիա, 3% գյուղատնտեսություն։ Այս ինչ որ մի բան ասում է, հա, ասում է, որ այս երկրները ոնց որ ինչ որ բան են անում, որ մենք պետքա սովորենք ու մենք ինքներս սկսենք այդ ամեն ինչի մեջ շատ ներդրումներ անել։ Ու հետաքրքիր է ինչն է պատճառը, որ անում են, շատ ռացիոնալ պատճառ ունեն իրանք, էլի։ Ուրեմն տեխնոլոգիաների մեջ $1 ներդրումը հետ բերում է 6-ից մինչև $18 արժեք։ Այո, գեներացնում է այդքան արժեք։ Հա, դա գեներացնում է իրա ու ինովացիաներ ասեմ, էլի, մենակ տեխնոլոգիաներ չէ, ինովացիաներ, հա, որը մեծապես տեխնոլոգիաներ է։ Բերում է ոնց որ իր շուրջը ստեղծում է մեկ տեխնոլոգիական աշխատատեղը ստեղծում է 5-6 աշխատատեղ հարակից ոչ տեխնոլոգիական բերում է մտավոր սեփականություն ինչ է եթե դու արտադրում ես հաց կամ բաժակ մի հատ արտադրում ես մի անգամ վաճառում ես գործարան ես պատրաստում այդ գործարանը արտադրում է հա մեկն է Ստեղ մի անգամ դու միտքը հղանում ես, կոդը գրում ես, ինովացիան սարքում ես ու հա վաճառում ես։ Այո, ինքը անդադար վաճառող պրոդուկտ։ Ինքը արժեքա բերում շատ ավելի շատ մարդու, բնականաբար ավելի շատ եկամուտ է բերում։ Հենց որ տեխնոլոգիաների ինովացիայի մեջ ներդրում անելը ոչ միայն legacy է եւ անուն թողելը, այլ նաեւ իրոք ապահովելն է քո սերունդների բարեկեցությունը։ Այսօր ոնց որ ավելի շատ ներդրում անել ուրիշ տեղերում, թե անել ինովացիայի մեջ, այդ ոնց որ ակնհայտ է այդ հարցի պատասխանը, էլի պետք է անպայման ներդրում անել ինովացիայի մեջ։ Ու շատ հետաքրքիր բան կա, նայ, բաները այն երկրները, որոնք որ ակտիվ ներդրումներ են անում ինովացիայի մեջ, իրանք դառնում են ոնց որ այդ տերը այդ գիտելիքի այդ մտավոր սեփականության
Իսկ նրանք, ովքեր որ չեն անում ներդրումներ, իրանք դառնում են իրանց համար շուկա։ Այո, դառնում են սպառողը։ Ինովատորների սպառողն են դառնում։ Դրա համար այդ միջազգային մեծ ընկերությունները դուրս են գալիս, սկսում են նոր շուկաներ, գնում են այն երկրներ, ասում են՝ «Նայ, դուք հիմա սենց եք ապրում, օրինակ չունեք թվային բանկինգ, վերցրեք ես օգտագործեք, ձեր գործարքներից մի տոկոս էլ մեզ կտակ։ Չունեք գյուղատնտեսություն, վերցրեք հեսա ձեզ տեխնոլոգիաներ օգտագործեք։ Այսինքն չունեք կապի միջոցներ, վերցրեք հեսա օգտագործեք։ Այսինքն այդ կարիքը մեկա կա, մարդիկ ուզում են բարեկեցիկ ապրեն։ Հիմա ով որ ներդրում անում է դրա մեջ, մյուսների կարիքի վրա կապիտալիզացիա է անում։ Մի հատ ասպեկտ էլ կա շատ կարևոր ինովացիայի մեջ ներդրում անելու, ու ընդհանրապես այս վենչուրային ներդրումները նաև տեղ են զարգացել երկրորդ համաշխարհայինից հետո ինչ ա եղել, սարը պատերազմ։ Ու բոլորը դնում էին գումարներ տեխնոլոգիաների մեջ ու բանակը վերափոխել։ Այսօր արդեն մենք էլի թեթև խոսացել ենք այդ սուվերենության մասին, տեխնոլոգիական սուվերենության, արդեն ոնց որ ինովացիան եւ տեխնոլոգիաները դա նոր բանակն է։ Իսկ եթե այն ժամանակ մարդա ուժ, բանակ, զենք զինամթերքներ կարևոր, այսօր գալիս ենք, չեմ ասում դա կարևոր չի, բայց նոր տեսակի ուժի ձև է առաջանում։ Նոր տեսակի բանակա դա, նոր տեսակի, այո։ Այն երկրները, ովքեր տիրապետում են ինովացիաներին, ոնց որ, չգիտեմ, դրոններ, ավտոմատացված համակարգեր, կիբերանվտանգության, AI-ի հիմա լուծումներ, անալիտիկա, ինֆորմացիայի կառավարում եւ այլն, իրանք մեծ ուժ են ստանում։ Խորը ավելի պաշտպանված են, խորը ավելի պաշտպանված։ Եթե գեոպոլիտիկ ուժ էլ չես ստանում, գոնե պաշտպանված ես լինում ներթափանցումներից, բայց ոնց որ գեոպոլիտիկ ուժ էլ է ստանում ու դա մենք չենք փաստում, այս երեք լույս տեսավ Forbes-ի հոդվածը, Forbes-ի լրագրողներից մեկը Digitech-ին եկել էր։ Մարդը 3 օր անցկացրել է այստեղ ու ինչ որ տեսել է, ինքը համարում է այդ Firebird-ի հայտարարությունը եւ ներկայությունը տեխնոլոգիական հայերի աշխարհի բոլոր ծերերից ու այս մեծ խանդավառությունը եւ ներդրումները տեխնոլոգիաների մեջ եւ պետական եւ մասնավոր, ինքը համարում է, որ սա Հայաստանի գեոպոլիտիկ քաշը բարձրացնում է։ Այդ ես չեմ ասում, այդ ասում է Forbes-ի լրագրողը։ Մենք իրան որևէ մեկը տենց բան չի ասել։ Իր անալիտիկան ցույց է տալիս, որ Հայաստանը ինքը եկել է այդ եզրահանգման, որ Հայաստանը դենք տեսնում է ոնց են մեծ երկրները դա օգտագործում, ասում է ոնց որ հիմա Հայաստանը այդ տեսանկյունից լուրջ քայլեր է ձեռնարկում ու այո, ոնց որ հիմա տեխնոլոգիաների մեջ, ինովացիաների մեջ ամեն ներդրած լուման դա միայն փող վաստակել չի, միայն ձեր երեխաների բանը չի, բարեկեցիկ ապագան չի, նաև անվտանգությունն է։ Պարտադիր չի դու գնաս հենց ռազմաարդյունաբերության մեջ ներդրում անես, որ անվտանգության հարց լուծես։ Պարենային անվտանգություն կա, կիբերանվտանգություն կա, հազար ձևի անվտանգության հարցեր կա ու ոնց որ ասեցի, կախյալ չլինելու, նրանք ովքեր ինովացիայի մեջ ինվեստ են անում, մյուսները դառնում են իրանց շուկան ու մյուսները կախյալ են լինում։ Այսինքն ով ներդրում է անում, անկախանում է, ով ներդրում չի անում, կախյալ է դառնում։ Որտեղ այսպես թե այնպես ինքը ծառայություններից օգտվում է, դից մնում է կախված դրանից։ Ու ստեղ մի քիչ էլ ոնց որ մորալ ասպեկտի մասին եմ ուզում խոսամ, որ հերվաշենում գտնվող երեխեն, հիմա մենք պետական մասնավոր համագործակցությամբ Արմաթի մեջ մոտ 28 միլիոն ներդրում ենք արել վերջի 10 տարվա ընթացքում ու հասանելի ենք դարձրել տեխնոլոգիական կրթությունը 130,000 աշակերտի համար, այդ ամեն երկրորդ երեխան է Հայաստանում։ Ու ուզում եմ ասեմ բոլորին, որ ինովացիայի մեջ ներդրում անելը դա նաև բերում է հավասարություն հերվաշենի երեխեքի եւ Սան Ֆրանցիսկոյում ապրող, այսինքն պետք է հավասար հնարավորություններ տանք, սկզբից մեր երկրում մարզերում, գյուղերում բոլոր երեխաներին հավասար հնարավորություններ բերենք մասնակցելու այս համաշխարհային ալիքին,
եւ նաեւ հավասարացնենք այդ հնարավորությունները, որտեղ իրանք մրցելու են Չինաստանում, Սան Ֆրանցիսկոյում, Փարիզում աշխատող սովորող ուրիշ երեխեքի հետ ու եթե մենք այսօր ներդրում ենք անում ինովացիայի մեջ, մենք հավասար հնարավորություններ ենք բերում, ստեղծում մեր երեխեքի համար։ Ապագայում աշխարհում ավելի մրցակցային լինելու համար, չտարբերվելու համար մնացած զարգացած այլևս երկրներից։ Հիմա ոնց որ այս ամեն ինչը եզրափակելու համար կուզեմ ոնց որ այն մտքով եզրափակենք, որ մենք ոչ թե չենք կարա մեզ թույլ տանք ներդրում անենք ինովացիաների մեջ, այլ կարանք մեզ թույլ տանք ներդրում չանենք ինովացիաների մեջ։ Շարունակեք գործարար ալիքը լսել, սա Թեքայր հաղորդաշարն էր, հիշեցնեմ, սա Սարգիս Կարապետյանի հեղինակային հաղորդումն է, երկրորդ խոսափողի մոտ Դավիթ Խումարյանն էր, կհանդիպենք։